Մարզական բարձագույն վարպետության դպրոցի դերասու պատանի ինբիշները համատեղ մարզումներով նախապատրաստվում են Հայաստանի այդ տարիքային պաշտոնական մրցաշարերին։ Դերասների առաջնությունը մեկնարկելու է ապրիլի 7-ին և շուրջ 20-ին 2003-2005 թվականներին ծնված ինբիշներ կմասնակցեն Հայաստանի կադետների առաջնությանը, իսկ պատանիները պայքարի բովում կներգրավվեն մայիսին։ Մարզումներն անցկացնում են դպրոցի ուսմասվար Հայաստանի վաստակավոր մարզիչ Խաչատուր Վարդանյանն ու մարզիչ Գագիկ Ավետիսյանը։ Մայիսի սկզբներին անցկացվելու է Հայաստանի պատանիների առաջնությունը։ Հույսեր ունենք մեր աշակերտներից լավագույն հանդես կգան, օրինակ Հարույան Վալոդյան, Եգանյան Արմենը, Եդոյան Կարուշը, Խարացյան Կարուշը, Հովանեսյան Սարգիսը, որոնք անցյալ տարի արդյունքներ ունեցել որոշ չափով, այս տարի նաև հույս ունենք Հայաստանին գրավեն առաջին տեղը և մասնակցեն Եվրոպայի պատանիների առաջնությանը։ Հայաստանի պատանեկան առաջնության քաշային կարգերում հաղթանակը հնարավորություն կտա Հայաստանի այդ տարիքային հավաքականի կազմում մասնակցելու Եվրոպայի առաջնությանը։ Մեր հարցին, թե ով կարող է մրցանակային պայքար մղել եվրոպական մրցակուրգում, Խաչատուր Վարդանյանը նշեց, որ նախ անհրաժեշտ է հաջող հանդես գալ Հայաստանի առաջնությունում, որից հետո միայն կարելի կլինի գնահատել պատանի ըմբիշների կարողությունները։ Մրցումներից առաջ խոսքեր չեմ տալիս, մրցումներից հետո կերևա ըստ մասնակցության, ինչպես կլինի մասնակցությունը Հայաստանի առաջնությանը։ Մարզական բարձագույն վարպետության դպրոցը հիանալի պատմություն ունի ազգային մարզաձև համարվող դասական ըմբշամարտում։ Հիշատակենք տարբեր տարիների բազմաթիվ սաներից ամենահեղինակավոր մարզիկներին, ովքեր այսօր են կարևոր տեղ են զբաղեցնում մեծ սպորտում։ Նրանք են օլիմպիական չեմպիոններ, Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Լևոն Ջուլֆանակյանը, մնացական Իսկանդարյանը, աշխարհի չեմպիոն Աղասի Բալուկյանը, Հարություն Ռուբինյանը, Կորյուն Մարտիրոսյանը երիտասարդների մեջ, իսկ մարզիչներից Աշոտ Նազարյանին, Արամ Գասպարյանին և Կորյուն Մովսիսյանին։ Սամվել Աղանյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։